30 տարվա դադարից հետո Մարգարայի կամրջով բեռնատարներ են անցնում Հայաստանից Թուրքիա. Այսօր Հայաստանը մարդասիրական օգնություն է ուղարկել Թուրքիա։ Բեռնատարները հատել են սահմանային Մարգարայի կամուրջը և ուղևորվում են երկրաշարժից տուժած շրջան։ 100 տոննա սննդով, դեղորայքով, ջրով ու շտապօգնության փաթեթներով բեռնված 5 մեքենա է հատել հայ-թուրքական սահմանը։ Թվիտերյան իր էջում տեղեկացնում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման թուրք բանակնած Սերդար Քլեչը, շնորհակալություն հայտնելով Հայաստանին։ The other day, a statement came out from... Դրանից առաջ Քլեչը մեկ այլ թվիտով շնորհակալություն էր հայտնել հայկական կողմի բանակցին ու Հայաստանի փոխարտգործնախարարին։ Շնորհակալ եմ քեզ, սիրելի Վահան Կոստանյան։ Շնորհակալ եմ քեզ, սիրելի Ռուբեն Ռուբինյան, սա իրականություն դարձնելու ձեր ջանքերի համար։ Ես միշտ կհիշեմ Հայաստանի ժողովրդի մեծահոգությունը մեղմելու Թուրքիայի երկրաշարժից տուժած շրջանների բնակչության տառապանքները։ Իսկ մեր երեխաները, նրանք արժանի չեն մարդասիրության։ Արցախում 2 ամիս շրջափակված 120 000 հայերին է հիշում Ստենֆորդի համալսարանի պրոֆեսորը այս հարցը տալիս։ Ինքը դեմ չէ, որ Հայաստանը մարդասիրական քայլ անի Թուրքիայի հանդեպ, բայց ինչու Արցախ հումանիտար բեռներ չեն հասնում։ Այդ հարցը պետք է Ալիևին տրվի։ Եթե մենք ուզում ենք Քրիստոս լինել, այո, մենք կարող ենք Քրիստոս լինել եւ մեզ խաչեն, դա շատ գեղեցիկ է, բայց նաեւ պետք է մի քիչ ռեալել մտածել, կարծում եմ։ Հայ-թուրքական ցամաքային սահմանի բացումը Հայաստանի հումանիտար քայլից հետո կարող է առավել իրատեսական դառնալ, բայց Խաչիկյանը կարծում է, դրանից չի փոխվելու Թուրքիայի ու Ադրբեջանի միացյալ պետություն ունենալու ձգտումը։ Մենք կամուրջը բացենք, թե կամուրջը փակենք, աշխարհագրությունը դրանից չի փոխվում, մենք իրենց խանգարում ենք, եւ մենք պետք է մտածենք, ինչպես ապահովել մեր անվտանգությունը։ Անվտանգության երաշխիքների մասին ամենաշատ արևմուտքից է լսել քաղաքագետը։ Հայ-ադրբեջանական բանակցությունների այսպես կոչված արևմտյան փաթեթը ստորադասում է Արցախի կարգավիճակի հարցը անվտանգության երաշխիքներին։ 1878 թվականին արևմուտքը արևմտահայերին էր խոստանում անվտանգության երաշխիքներ։ Այդ բառերը, երբ որ մենք լսում ենք, այդ բառերը ասվել են 1878 թվականին Բեռլինում, որ եվրոպական գերպետությունները պետք է երաշխիքներ տային անվտանգության արևմտահայերին։ Անցավ մի քանի տարի եւ արևմտահայերը ոչնչացրեցին։ Եվ արևմուտքը եւ Ռուսաստանը փորձում են դառնալ հայ-ադրբեջանական հնարավոր խաղաղության պայմանագրի երաշխավորը, նկատում է քաղաքագետը։ Խաչիկյանի կարծիքով դա կարելի է հասկանալ նաեւ Հայաստանի արտգործնախարարի երեկվա զրույցներից Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի պաշտոնյաների հետ։ Միրզոյանը նախ զանգել էր Լավրովին, հետո նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Քերեն Դոնֆրիդի ու Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոքվոյի հետ էր խոսել Հայաստանի արտգործնախարարը։ Բոլոր հեռախոսազրույցների առանցքը հայ-ադրբեջանական հարաբերություններն են եղել։ Այսինքն երևի ինչ-որ քննարկումներ են եղել ռուսական կողմի հետ եւ դրա մասին զեկուցվել է Վաշինգտոնին կամ խոսացվել է Վաշինգտոնի հետ։ Իմ կարծիքով այդպես կարող է լինել, բայց ես չեմ սիրում ենթադրություններ անել, բայց երբ որ դուք տեղեկություն չունեք եւ ունեք այս խումբը, որը անընդհատ միմյանց հակասող բաներ է ասում, և աբսուրդ բաներ ասում, անհնար է հասկանալ ինչ է կատարում իսկապես։ Ռուսաստանի արտգործնախարարի հետ զրույցից հայտնի է, որ Լավրովը կարևորել է Երևան-Բաքու խաղաղության պայմանագրի պարամետրերի համաձայնեցումը։ Խաչիկյանը կարող է վստահ պնդել, որ Ռուսաստանը ուզում է առաջ տանել Արցախի կարգավիճակի հարցը, բայց չի ուզում, որ դա հիմա հստակեցվի։ Լիլիթ Սարգսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։